Сахмана пахмов сезгюрн артен робот уни. Еркункер, еркусукес жамумен хавакелу цраграворел, еркате пахапанин. Хима эль гахтни кохпекен стэхцум, хатук нэпатаков. Кани вор мэс унэнк нахнакан зиборокан патрасучан сэньяк, ундэх папа мэн зэнкэр, мэн каранк тэгадрэнк, ворпэзи чукарон унэн мэтэн. Դպրոցում երկու տարի առաջ բացված Արմատ ինժեներական լաբորատորիայում են հայկական աղվես և կրիած ծրագրերով ծրագրավորում սովորել, բայց ռոբոտ ստեղծել չէր հաջողվում, սարքեր չկային։ Գնացած բաղադրիչները ռոբոտաշինություն, եռաչափ մոդելավորում, ինչպես նաև այդ ծրագրավորման հմտությունները օգտագործել ռոբոտների կառավարման մեջ, այդ հնարավոր չէր դարձնում։ Եռաչափ տպիչն է, որը կոչվում է բզեզ եռաչափ տպիչ անունը, պատրաստված է Գորիսում։ Մենք իհարկե մեր սարքավորները հիմնականում Հայաստանում են արտադրված, որտեվ ուզում ենք դրանով նաև երեխաներին ցույց տալ, որ այդպիսի օրինակներ կան, նախադեպեր, որ ձեր նման երեխաները ստացել են հմտություններ, մեծացել են և կարողանում են արտադրել այդպիսի սարքավորներ, իսկ դուք էլ կարող եք։ Մովսես գյուղի դպրոցը հովանավոր էր փնտրում, բայց աջակից գտան երեխաները ֆիզկուլտուրայի ու պարի ուսուցչի օգնությամբ։ Որոնեցինք համացանցում և գտանք Գիշան հիմնադրամի տվյալները, այո, որոշեցինք դիմել։ Իրենք ասացին, որ կողքի դպրոցում և Իջևանի հա տարածաշրջանում շատ է տարածված և ուզում են, որ իրենց հասակակիցների հետ միասին իրենք նաև շփվեն, մտնեն այդ ընտանիք, երբ որ արդեն ոգևորված գալիս են երեխան։ Երեխաները ԱՏԾՄ-ի աջակցությամբ հայտը ներկայացրեցին Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի 2018-ին հայտարարած դրամաշնորային ծրագրին։ Ծրագիրը հաղթող ճանաչվեց, պատճառները մի քանիսն էին։ Մովսես գյուղը, ինչպես գիտեք, սահմանապահ գյուղ է, և այս ծրագիրը նաև կարևոր է նրա համար, որ այս սաները դպրոցի մեծանալով, գեկրթություն ստանալով հնարավորություն կունենան տեղում վաստակելու, դա նաև կնպաստի, որպեսզի արտագաղթը կանխվի։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը 2015 թվականին ստեղծվել է Ագբակրեդիտ Ագրիկոլ բանկի, ֆրանսիական Կրեդիտ Ագրիկոլի, Կրեդիտ Ագրիկոլ ազգային ֆեդերացիայի և Գիշյան ընտանիքի կողմից։